ասեց իրանք ոչ անենք։ Մեկ անգամ չէ, մեկ անգամ չէ, որ մենք խոսել ենք դրա մասին։ Այդ անձանց կոնկրետ։ Կոնկրետ այդ անձանց, բոլոր նրանք, ովքեր փորձում են Նիկոլին քցել հանրապետականի կամ երրորդ նախագահի գրպանը, գլուխները պատով են տալիս։ Երրորդ նախագահը շատ հստակ հանրապետական կուսակցության համագումարին ասել է, պատասխանել է. Ոչ մեկին չէր ստիպում գնալ համապատասխան էակի ճակատը պատճել։ Էշի։ Դե, նախագահն է հստակ ասել է, էշա, վանակա, թևավոր խոսքն է ձեր։ Սա մեկ, երկրորդ, ես ուզում եմ կոչ անել այդ որ ասպեք հայնիկի փրկություն, հայնիկը փրկություն, բոլոր նրանք ում համար հայնիկի շահ վերի ամեն ինչից պետք է գիտակցեն, որ անձնական այդ ամբիցիաները պետք է մի կողմ դնեն, ինչ որ ինքը անում է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Մենք այս պայքարի առաջին իսկորվանից ասել ենք, մենք քաղաքական հավաքություն ունենք, մենք իշխանությունից այսպես չէ, այսպես ուշտ ենք, մեզ համար սա իշխանության պայքար չի, որ ցուցակում ենք եղել, որ ցուցակ ենք ընդգրկվել, որ մեջ տղել են գնալ հասնել ամբիոններից խոսել ենք, ոչ պաշտոնների բաժանման բանակցությունն ենք վարել, ոչ էլ ապագա պաշտոնների հավակում ենք։ Եվ այս իմաստով առաջին նախագահ Տեր-Պետրոսյանի գրառումը ինձ համար տարակուսելի է ու մտահոգիչ է։ Մի մարդ, որը այս իշխանության ղեկավարին անվանում է ազգակործան պատուհաս, ես ուզում եմ իրան հարց տամ, նման գրառումները օժանդակում են իրենց խոսքով ասած ազգակործան պատուհասի ազատվելու, թե չէ։ Ես իմ և մեր քաղաքական թիմի փոխարեն կարող եմ խոսել, ինչ անշանակում սերս երրորդ նախագահը ամեն ինչ անում է իշխանության վերադառնալու համար։ Մենք մեկ անգամ չէ ասել ենք, մեր պայքարը իշխանության համար չէ։ Չեմ կարող ասել, իրան պետք է հարցնենք, բայց ամենայն դեպս ես հերթականակամ ուշ տա Նիկոլին։ Ես ամենայն դեպս կարող եմ ասել, որ նման գնահատականները չեն օգնում առաջին նախագահի իսկ բնորոշմամբ ազգակործության պատուհասից ազատվելուց, ազատվելու համար։ Նման գնահատականները կլինեն առաջին նախագահից, կլինեն մյուս M6-ից, M1-ից, մեզնից թեկուզ իր վրա բոշկա գլորելով, ես առիթ եմ ունեցել դրա մասին խոսելու։ Հոգուտ չեն տալի։ Եթե եթե մեր պայքարը հայերենի փրկության համար է, եթե մեր պայքարը այս եղածը պահելու համար, եթե մեր պայքարը պաշտոնի համար, իշխանության գալու համար, այդ այլ բան է։ Ես իշխանության գալ ոչ նպատակ ունեմ, ոչ ցանկություն ունեմ։ Ինչու ոչ, այդ ինչ ասելու բան է։ Որ ինչ է նշանակում։ Հա դեկի Թովասյան ջան, երկիրը կործանվում է, ինչ իշխանություն։ Այդ իշխանության գա դեմ։ Այդ է մասը։ Երկիրը կործանվում է, ինչ իշխանության պայքար։ Մի հատ պետքա, մի հատ պետք է ժողովուրդը կորոշի։ Հիմա պետքա առաջի քայլը սա է։ Պետք է այդ անցի Նիկոլ շարժումը, անցի կապիտուլյան շարժումը քոլից է բավարարվի։ Պետք է բոլորը հասկանան, որ քանի դեռ այս մարդը, այս քաղաքական խունտան, քաղաքականը ասում եմ, իշխանությունը ոչ հայ-թուրքական, ոչ հայ-ադրբեջանական, ոչ արցախյան հարցում, այլ չեմ ասում դաշնակիցների հարաբերություններում, մենք չենք ունենալու պետական շահի սպասարկում։ Եվ այսպեսի մի բան, հա, հիմա տեսեք Արցախից այն ինչ որ արեց Արայիկ Հարությունյանը, ուշ տալով, աջակցելով, նպաստելով առաջին իսկ օրվանից հեղափոխության այդ այլանդակությանը, հետո դրանից հետո պատերազմի ժամանակ էր սուտը, այլանդակությունը, դավաճանությունը, ինչ որ տեղի ունեցավ, թույլ տալ պարզը չէ, որ իրավանում աղել բունկերներում համապատասխան մարդիկ լինել, թուրքական կբան այդ գործակալական ցանցը ներսում գործի, դավաճանությունը տեղի ունենա, եթե դերանպես այդ տխմար դեգեներատի ժպիտով հաղթելի ենք մենք, բան ենք, չէ, հաղթելու ենք, ասում ինչ էր ասում Ասմենյոտը պաշտպանված է։ Գյորվա գյուր ենք անելու, հաղթելու ենք, չգիտեմ ինչ ինչ ինչ։ Հիմա շատ է խոսվել նրա մասին, որ այս այլանդակության ինչի դուրս չի բռնվում, հա, իշխանությունից մի պարզ պատճառը, որ այնպես իրավիճակում չի իշխանություն ընտրություններ կազմակերպել եւ այլն եւ այլն։ Բայց օրինակ պարոն Բագրատյան ասեց, ի՞նչ է պատահել, կարելի է ասեք, ինչի՞ չէ, բոլոր առումներով ճանապարհ կա եւ ասեք, ինչի՞ պիտի ես դավաճանին այնտեղ հանդուրժեմ, ի վերջո այնտեղ կա, ասենք, լավ, առաջին նախագահը եկել է այստեղ, այդտեղ կան նախագահներ, չէ՞, Արկադի Գուկասյան, Բակո Սահակյան, դուրս մռնդել էս այլանդակությանը եւ ժամանակավոր պայմանավորվել, ասենք, մեկը վարչապետ, մեկը նախագահ, իշխանությունը վերցնել, որովհետեւ
այս մարդը շտապում է Արցախը հանձնել։ Իսկ այնտեղ թուրք, չգիտեմ, դավաճան թրկահապատակին թողել իշխանության, հանդուրժել Արայիկ Հարությունյանին, այդ վտանգը բանի պես նաև ունենալ ներսում։ Ինչ ենթե ոմանցան, ուրեմն տեսեք։ Չէ, ինչու՞ առաջարկ եք։ Արցախի ղեկավարության, քաղաքականության վերաբերյալ իմ գնահատականները շատ հրապարակային են եղել։ Ես առաջիններից մեկն եմ եղել, որ շատ խիստ քննադատել են, դեռևս մինչև պատերազմի սկիզբը, նրա հակապետական Նիկոլին դուր եկող, դուր գալու նպատակ ունեցող հայտարարություն է, որ 16 թվականին օդը պաշտպանված չէ, հիմա պաշտպանված է։ Ես ինչ պետք է ասել եմ, բայց այսօր մենք եւ մեր կուսակցությունը, մենք մեր գնահատականները քաղաքական հստակ հնչեցրել ենք։ Եվ մեր անհամաձայնությունը եւ մեր մեղադրանքները շատ հստակ են։ Բայց այսօր մենք այն վիճակում ենք, որ եթե Արցախում, ձեր խնդիրը Արայիկ Հարությունյանը ճիշտ հասկացեք, Արցախի սուբյեկտայնությունը եւ Արցախի գոնե փաստացի քիչ թե շատ արցախյան պետականության փշլանքների պահպանումն է։ Տեսեք, եթե տեսեք։ Մենք վստահ ենք, որ եթե Արայիկ Հարությունյանը X մարտը, մի Արայիկը չփողոստա, այլևս չլինի նախագահ, Արցախը կարող է ունենալ նոր նախագահ։ Վստահ ենք։ Ասացի, նախագահները։ Նախագահները բացօդի լիազոր։ Նախագահները։ Ասեք, վստահ եք, բացօդի լիազոր, քույր կտա։ Արտակարգ իրավիճակը, արտակարգ իրավիճակում գնալ աննախադեպ լուծումների։ Տիկին Թոմասյան, դու գիտես Արցախը։ Դու գիտես այսօր Արցախը։ Ինչ օրենքներով չի ենթադրում Նիկոլի, այ հանդուրս։ Չի ենթադրում։ Դիկին Թոմասյան, Հայաստան, ես ես հստակ բան եմ ասեմ։ Ասում եմ, դուք վստահ եք, որ եթե նոր ընդ թույլ կտա նոր ընդության։ Համանախագաները Ռուսաստանը, Ադրբեջանը։ Արցախը տալիս եք, այսինքն մենք ո՞վ ասում Արցախը տալիս ենք։ Նիկոլը։ Գլուխը պատվա Արցախ տվում է։ Պատվա տվեց, տվեց։ Գիտե՞ք, չի տվել։ Արցախի խնդիրը լուծված չի։ Սա մեկ։ Դես այլն մի հատ։ Համանախագահությունը վերականգնվելու է։ Լուծումներից մեկը հետևյալն է։ Լուծումը ոչ թե Ստեփանակերտում պետք է փնտրել, այլ Երևան։ Նաև Նայես Ստեփանակերտում, նայես իմ կարծիքը, դուք ձեզ ես ասում եմ։ Ժամանակին Ստեփանակերտում է նայվել, ինչի՞ չի հարց։ Ժամանակին այլ իրավիճակ էր։ Այլ իրավիճակ էր, այլ աշխարհական իրավիճակ էր, մելրիվ այլ իրավիճակ է։ Ճանապարհները փնտրել ասում եմ։ Բոլոր ուժերը համախմբվեն եւ տամ վերջնական պայքարը այս ազգակործան իշխանության դեմ։ Խնդիրը պետք է լուծվի Հայաստանում։ Երբոր մեր իհարկե դանդաղում են։ Իհարկե դանդաղում են, վարանում են, չգիտեմ։ Իհարկե դանդաղում են, իհարկե կա հուսահատություն։ Իհարկե կա, որովհետև շատերը կարծում էին, այն մեր միտինգավոր ժողովուրդը հանրության մեծ մասը, որ այս մարտը նոյեմբերի 10-ից հետո ամենապակասը միջապատվա ընթացքում պետքա գնա իրաստու։ Չեղավ։ Հետո հույսեր կապեցին, որ գալու են ու հաղթելու են ընտրությունների մդիմադիրները, դա էլ տեղի ունեցավ, բայց հիմա ինչ էլ ամեն ինչից հիասթափվենք, ձեռներս տալ ենք ու նստենք, ոչինչ չանել է, դավաճանության հավասարացրու է։ Այսօր խոսելն է օգնում, գալիս ենք խոսում, պայքարում, խոսում, քննարկում, պետք է մարդկանց հետ աշխատել, պետք է համոզել, եւ ամենակարևորը բոլոր ընդդիմադիրները, բոլոր մտավորականները, ազգային ուժերը, պետական ճակատագիր ունեցող մարդիկ հարգել Ադրբեջանին ու սկսել մտածել հարևանության պայքարը։ Դե դուք զարմանում եք, զարմանում եմ, որ դուք զարմանում եք։ Դե հարևան Տիկին Թոմասյան, եթե այս մարդը Օղի սպանողի ներեք Ալիևը, պարոն Սուքիասյան, ներեք չառաջոր Ալիևը կաննի ասում է, գալիս եմ մորթ եմ սպանել, վերցնեմ քո այս ինչ պայքարություն էր։ Քո Սևան ու Երևանն այս մարդն ասում է մտածեք Ադրբեջանին ինչ ասի։ Հարգել Ադրբեջանին։ Հարգի, ես չգիտեմ, ինչ ասեմ։ Դե ամեն իրաց ռեկավարն ասել է, ասել Ալիևը կառուցողական է։ Ինչ է պատասխան տալու Խաչատուր Սուքիասյանը, օրինակ, ասենք իրա բանին, թորներին։ Դե ժամանակ է դասի քաղաքական իրավիճակը սրանա պահանջել։ Ասենք բանը, ինչ է պահանջել, կոտորվել, հա։